Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից և քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկոն Ջուրան լրացուն դահլիճում շնորհակալություն լրացուն դահլիճում Չէ, դուք տեղից խոսացեք շնորհակալություն ելույթ ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը խնդրում եմ լրացուն դահլիճում Երբ որ ասում եմ լրացուն դահլիճում կրկել եմ ոչ լրացուն դահլիճում նախազգուշացում տիկին Խամոյանին եւ պարոն Ռուստամյանին շնորհակալություն շարունակենք խնդրեմ լրացուն դահլիճում կարամ դավայով չի կարամ լրացուն դահլիճում այսինքն լրացուն Նարեկ հագիս լրացուն դահլիճում Պարոն Ռուստամյան մի վարկյան պարոն Մինասյան նստեք մի հատ նարեկին հանգստացրեք Նարեկ Գրիգորյան չվերկեն ասել տեղից Պարոն Մինասյան ես առաջարկում եմ ձեզ օրենքով սահմանված կարգով ձեր բոլոր հնարավորությունները օգտագործել կարող եք բայց ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին խնդրում եմ կարգ ու կանոն հաստատել դահլիճում հանգիստ հրաչ Անջատեք եթերը թող անջատեք